Ամեն գնով լավ ապրելու ձգտումը ոմանց դրդում է չճանաչել միջոցը օրենք, մղում անհանդուրժելի արարքների։ Այդպիսի արարք է գրպանահատությունը, հանցատեսակը, որը գողության տարատեսակ դրսևորումներից է, պատկանում է սեփականության դեմ ուղված հանցագործությունների թվին, և պատիժը նախատեսված է քրեական օրենսգրքի 177-րդ հոդվածով։ Գրպանահատության առանձնահատկությունն այն է, որ գույքը ապշտակելու ժամանակ սեփականատերը կամ գույքին տիրապետողը ներկա է, սակայն հանցավորի գործողությունները չի նկատում կամ չի գիտակցում։ Գրպանահատի հմտությունն աչպարարության նման է, միայն թե կատարվածից ոչ մի գեղագիտական հաճույք։ Դիմացինը ոչ թե զարմանում, այլ զայրանում է, դրամապանակը մոտներ, իսկ հիմա չկա։ Այսպիսի հանցավոր աչպարարներից զգուշանալը պետք հատկապես մարդաշատ վայրերում, կանգառներում, ավտոբուսներում։ Աշխատանքային օրվա ավարտին, երբ մայրաքաղաքի տրանսպորտային միջոցները լիքն են ուղևորներով, սրահում նեղվածք է, բախտախնդիրները ձեռքի հմտությանն են դիմում, երբեմն ստացվում է, երբեմն էլ նույն ֆոկուսի արդյունքում հայտնվում են ոստիկանությունը։ Համապատասխան մասնագիտացված ստորաբաժանումը հայտնաբերում և նրանց պարբերաբար բերմանը ենթարկում ոստիկանության տարածքային բաժիններ։ Ու չնայած կատարվող հսկայածավալ աշխատանքին, վերջերս համացանցում բուրըն քննարկման նյութ դարձան գրպանահատության մի քանի դեպքեր։ Քաղաքացիները դժգոհում էին, որ նրանց ստորագրությամբ բաց են թողնում։ Դատապարտելի արարքի և քաղաքացիների դժգոհության պատճառը հետևանքային կապն ու էությունը քննելու համար զրուցեցինք ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի պետի տեղակալ Հարություն Անոյանի հետ։ Նախորդ տարվա համեմատությամբ, եթե 2018 թվականին արձանագրվել էր 518 դեպք, բացահայտվել 234-ը, ապա 2019 թվականի 6 ամիսների ընթացքում արձանագրվել է մայրաքաղաքում գրպանահատության 314 դեպք, բացահայտվել 147-ը։ Վերջերս սոցիալական ցանցերում լայն տարածում գտան գրպանահատության որոշ դեպքեր, նույնիսկ քաղաքացիներից մի քանիսը հասցրել էին տեսաձայնագրել գրպանատներին, հիշալ գրպանատները բոլորը բերման են ենթարկվել ոստիկանություն։ Այո, քաղաքացիները ճիշտ են նկատել, որ շատ գրպանահատներ բերման ենթարկվելուց հետո ազատ են արձակվում։ Փարք եմ համարում նշել, որ դա ոստիկանության բաց է, չի, այլ քրեական օրենսգրքի։ Նախկինում կար կրկնակի հանցագործություն, որ անձը մեկ արարքը կատարվում մի քանի անգամ, նրան խստացվում է իրակատարած արարքների համար, բայց կրկնակի հանցագործություն կատարելը 2011 թվականից ուժե կորցրած է համարվել տվյալ օրենքը, և ոստիկանությունը իրավասու չէ մեկից ավելի գրպանատություն կատարած հանցագործին քրեական պատասխանատվության ենթարկել, նույնիսկ եթե երկրորդ անգամ են գրպանատություն կատարում։ Քիչ չեն նաև դեպքեր, երբ դուժողները իրենք են հրաժարվում հաղորդում տալուց։ Այսուհանդերձ ոստիկանությունը տիրապետում է օպերատիվ իրավիճակին, ոստիկանության Երևան քաղաքի վարչությունում գործում է գրպանատության դեմ պայքարի բաժանում, և քրեական հետախույզները շուրջը իր ծառայությունն են իրականացնում մայրաքաղաքում։ Բացի այն, որ մայրաքաղաքում պաշտաճ հասարակական կարգի ու հասարակական անվտանգության ապահովման, հանցագործությունների և իրավախախտումների նախականխման, կանխման և բացահայտման ուղղությամբ ոստիկանության արտաքին և օպերատիվ ծառայությունները շուրջօրյա ծառայություն են իրականացնում, գրպանահատության դեմ պայքարի բաժանմունքի ծառայողները մշտապես ուշադրության կենտրոնում են պահում բոլոր այն վայրերը, որտեղ մարդկային կուտակումներ կան, լինի երթուղային ավտոբուս, կանգառ, թե խոշոր դրամայրային շրջանառություն ունեցող առևտրի կենտրոն։ Հանցագործության նախականխման և կանխման ուղղությամբ հեռուստաեթերով բազմիցս տվել ենք խորհուրդներ։ Կրկին հիշեցնում ենք, մարդաշատ վայրերում պայուսակները, դրամապանակները, բջջային հեռախոսները պահել տեսադաշտում, նման վայրերում զերծ մնալ թանկարժեք զարդերնի ցույց դնելուց։ Գրպանահատության յուրաքանչյուր նոր դեպք արձանագրելիս ոստիկանությունն իրազեկում է հասարակությանը, ինչը նույնպես զգոնության կոչ է, կոչ, որ բոլորիս է հայտնի, մի գողացիր։